Իրավական շաբաթ. Արդյոք իրավաչապ է պարտադիր զինվորական ծառայության զորակոչից ուսումը շարունակելու համար տարկետում ստանալու իրավունքի վերացումը, փաստաբանների կարծիքները. Մի շենք բազմաթիվ մարդիկ, սոցիոլոգներ արձանագրում են խնդիրը, իսկ փաստաբանների իրավական կարգավորումներ առաջարկում բազմաբնակարան շենքերում ապրող մարդկանց միջև առաջացած կոնֆլիկտների լուծման համար. Կառավարության հոկտեմբերի 23-ի նիստին ներկայացվեց մի նախագիծ, որով առաջարկվում է հանել պարտադիր զինվորական ծառայության զորակոչից ուսումը շարունակելու համար տարկետում ստանալու իրավունքը։ Կառավարությունը որոշեց նախագիծը քննարկել շահագրգիռ կողմերի հետ։ Մինչ գործադիրը կիրականացնի քաղաքական ուժերի և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցությամբ քննարկումները, մեր թղթակիցը զրուցել է փաստաբանների հետ։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Սեփական փորձից դատելով փաստաբան Տիգրան Աթանասյանը գտնում է, որ պետք է ծառայության գնալ 18 տարեկան հասակում։ Ուրեմն ինձ անձամբ բավականին խանգարեց համասարանից հետո ծառայելը, որտեղ առնվազն 2-3 տարով հետ է ընկնում եւ ժամանակ է պետ, որպեսզի գիտելիքներդ վերականգնես, փորձես նորից որպես մասնագետ աշխատես։ Այնպես որ փաստաբանը կողմը ուսումը շարունակելու համար պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարկետում ստանալու իրավունքի վերացման տարբերակին, նա միայն կտրականապես դեմ է խորհրդային տարիներից եկած ծառայության մոդելին։ Որ 2 տարի մարդուն պահում են զորամասում, դատապարտյալի նման, չգիտես ինչ մեղք ես գործը եւ այդ զորամասը իրանք չունես դուրս գաս։ Այդ սովետական ծառայության ձևը պետք է փոխվի, մենք պետք է վերցնենք օրինակ այլ երկրներից, որպես այդքան տանջալիշ չլինի, այդքան անիմաստ չլինի, այդքան պարապության մատնված չլինի, այդ պատճառով հանցավորություն չաճի կամ գողական բարքեր չհաստատվեն զորամասերում։ Ուսման իրավունքը կարող է պետության կողմից ենթարկվել որոշակի սահմանափակումների, փոխանցեց փաստաբան Արթուր Գրիգորյանը։ Ցանկացած իրավունք բացառությամբ մի քանի իրավունքների, ասենք ինչպես կյանքի իրավունքն է, խոշտանգումների չի ենթարկվելու իրավունքը, որոնք բացարձակ են և որևէ կերպ սահմանափակման ենթակա չեն։ Այնուամենայնիվ իրավունքներ կան, որոնք կարող են պետության կողմից ենթարկվել որոշակի սահմանափակումների, մասնավորապես օրենքներ ընդունելու միջոցով այս կամ այն։ Սակայն ըստ փաստաբանի տարկետման իրավունքի վերացումը դեռ առաջին քայլն է լինելու։ Պիտի դա լինի սոցիալական ճնշող կարիք, որպեսզի այդ դրույթը ընդունվի։ Եվ բացի դրանից պիտի լինի այդ սահմանափակման և իրավունքի անարգել իրականացման միջև այսպես կոչված արդարացի հավասարակշռություն պիտի պահպանվի։ Այնուամենայնիվ ես հստակ իմ կարծիքը ասում եմ, որ դա իրենից միջամտություն ներկայացնում է կրթության իրավունքի նկատմամբ։ Բազմաբնակարան շենքերում բնակվող քաղաքացիները տարաբնույթ խնդիրների առջև են կանգնում։ Այս փաստն արձանագրել են սոցիոլոգները, իսկ փաստաբաններն առաջարկում են քաղաքացիների հարաբերություններին տալ իրավական կարգավորում։ Մանրամասները ռեպորտաժում։ Բազմաբնակարան շենքերում չլուծված խնդիրներ կան ընդհանուր սեփականության օբյեկտների հետ կապված։ Սա է ՎԿՄ սոցիոմետ անկախ սոցիոլոգիական կենտրոնի հետազոտությունները։ Մեծամասամբ հետազոտություններն արձանագրել են խնդիրներ նկուղների հետ կապված։ Երբ որ խնդիրները ուսումնասիրում ենք, ինչ խնդիրներով պետք է զբաղվեն համատիրությունները, նկուղների հարցը ոնց որ թե դարձավ առաջնայել։ Եթե խնդիրներին լուծում չտրվի, իրավիճակը գնալով կսրվի, նշում է պարոն Ադիբեկյանը։ Որքանով տնտեսական ակտիվությունը բարձրացավ, այնքան էլ կբարձրանա և նկուղների արժեքը, նշանակությունը։ Ոչ միայն նկուղների, այլ մյուս օբյեկտների սեփականության խնդրին լուծում տալու համար հարկավոր է օրենսդրական փոփոխություններ իրականացնել։ Արդարադատության նախարարությունն արդեն իսկ շրջանառության մեջ է դրել համապատասխան հայեցակարգ, որի հեղինակի իրավաբան Էմիլ Ամիրխանյանի խոսքերով ներկայիս իրավակարգավորման արդյունքում շենքի բաժնային սեփականության օգտագործման կարգը սահմանելու դեպքում կարող է անտեսվել բնակիչների մեծամասնության շահը։ Այս խնդիրը լուծելու համար հայեցակարգով առաջարկվում է առաջին հերթին սահմանել, որ համատիրույց բոլոր սեփականատերեր բազմաբնակարան շենքի օրենքի ուժով դառնում են համատիրության անդամներ։ Իսկ քաղաքացիական օրենսգրքում նախատեսել, որ ուրեմն օգտագործման հետ կապված հարաբերությունները կարգավորվում են հատուկ օրենքներով։ Բացի նկուղներից հայեցակարգում անդրադարձ է կատարվում նաև ընդհանուր բաժնային սեփականության այնպիսի օբյեկտներին, ինչպիսիք են ձեռնահարկը, տանիքը, ավտոտնակը և այլն։ Պարոն Ամիրխանյանի խոսքերով բազմաբնակարան շենքերում այս տարածքների փոքր չափսերն ու բնակիչների մեծ թիվը հաճախ անհնարին է դարձնում դրանց օգտագործման արդյունավետ կարգի սահմանումը։ Օրինակ, շատ շենքերում ձեռնահարկ
օգտագործում է միայն շինության վերին հարկի բնակիչների կողմից, իսկ նկուղը առաջին, օրենսդրական փոփոխությունները կշտկեն այս իրավիճակը։ Արդյունքում կունենանք ավելի բարեկարգված ընդհանուր տարածքներ։ Իրավաբանի խոսքերով հայեցակարգով առաջարկվում է մշակել մեկ միասնական օրենսդրական փաստաթուղթ, որի միջոցով կփորձ կկատարվի պարզեցնել դաշտը և համակարգային լուծումներ տալ թե օրենսդրությունում և թե պրակտիկայում արկախնդիրներին։ Հայեցակարգով նաև նախատեսվում է օրենսդրական փոփոխություններն այնպես իրականացնել, որ ընդհանուր բաժնային սեփականության գույքի օգտագործման այլ կարգ սահմանելու անհնարինության դեպքում տարածքը հանձնվի սեփականատերերից մեկի կամ մի քանիսի օգտագործմանը։ Այս փոփոխությունները ըստ պարոն Ամիրխանյանի չեն կարող վերաբերել այն տարածքներին, որոնցում գտնվում են շենքի սպասարկման համար նախատեսված ենթակառուցվածքներ։ Հայեցակարգը ներկայումս փորձակնության է ենթարկվում Եվրոպայի խորհրդի փորձագետների կողմից։ Իրավաբանի խոսքերով գործընթացը կավարտվի դեկտեմբերի վերջին, այնուհետև 2015 թվականին կսկսվեն հանրային քննարկումները։ Յուրաքանչյուր իրավական փոփոխություն արդյունքի չի հասնի, եթե չի բխում քաղաքացիների պահանջից։ Այնպես որ, ինչպես նշալ օրենսդրական փոփոխություններն, այնպես էլ մյուս իրավական կարգավորումները հարկավոր է անցկացնել հասարակության խոշորացույցով։ Ահա այն ճանաչելի իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։